Դելալյան տրիոյի համերգների կազմակերպումը նախաձեռնել էր RPR ընկերությունը Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության աջակցությամբ։ Երաժիշտները հուզմունքով և միաժամանակ ոգևորությամբ էին նախապատրաստվել այս համերգին։ RPR ընկերությունը դա արվեստի ոլորտում PR ծառայություններ մատուցող ընկերություն է։ Դելալյան տրիոն, որը ստեղծվել է և իր գործունեությունը ծավալում է Լիսաբոնում, շատ մեծ այսպես հուզմունքով և ոգևորվածությամբ շատ ցանկացավ, որ Գյումրիում և Երևանում դասական երաժշտության երեկոներ կազմակերպել, և այսօր ահավասիկ մենք գտնվում ենք Գյումրիում, և երաժիշները շատ ոգևորված և շատ հուզված գյումրեցի հանդիսատեսի համար պատրաստել են մի հրաշալի ծրագիր, ուրեմն կհնչեն Տիգրան Մանսուրյանի, Վաչե Շարաֆյանի և ևս երկու մեզ համար թերևս ոչ այդքան հայտնի, բայց դրսում շատ հայտնի և շատ հետաքրքիր Մարիո Լաժինյայի և Շնիտկեի ստեղծագործությունները, այսինքն այնպիսի ստեղծագործություններ են ընտրված, որոնք համահունչ են անկախության 25-ամյակին։ Ասեմ, որ այս նախաձեռնությունը, այս համերգաշարը, հյուրախաղերը հայաստանյան Դելալյան տրիոյի նախաձեռնել են RPR ընկերությունը և Դելալյան տրիոն, բայց աջակցությունը Մշակույթի նախարարությանն է, ովքեր շատ մեծ սիրով աջակցեցին և այսպես համերգաշարը նվիրվեց անկախության 25-ամյակին։ Ասեմ, որ Դելալյան տրիոն առաջին անգամ է երիտ են Գյումրիում և չափազանց այսպես տպավորված է և Գյումրիով, և գյումրեցիներով, և էլ եմ կրկնում, որ չափազանց հուզիչ այսպես իրադարձություն է իրենց համար։ Դելալյան տրիոն հիմնադրվել է 1995 թվականին Պորտուգալիայի մայրաքաղաք Լիսաբոնում։ Տրիոյի կազմում հանդես են գալիս հայտնի կոմպոզիտոր Հարություն Դելալյանի երկու դուստրերը՝ դաշնակահար Մարինա և ճուտակահար Նարինե Դելալյաններն ու թավջուտակահար Լևոն Մուրադյանը։ Հենց նրանք են հանդիսանում համույթի հիմնադիրները։ Երաժիշտները ծնունդով մայրաքաղաքից են, մասնագիտական կրթությունը ստացել են Երևանի կոնսերվատորիայում։ Մենք իհարկե բոլորս միասին ենք որոշել մեր շրջագայության այսպես ասած ուղությունները, և իհարկե առանց Գյումրիի դեռ փոքր ժամանակից ինձ շատ բաներ են կապում Գյումրիի հետ, սկսած դպրոցական տարիներից դպրոցների փոխանակման կարգով գալով համերգների այստեղ, մինչև վերածնունդ փառատոնը և այստեղ, այս մշակույթային քաղաքը իհարկե մենք չենք կարող մեզ զգալ այսպես լիարժեք կատարված, եթե չայցելեինք Գյումրիի։ Թավջութագահար Լևոն Մուրադյանը հետագայում ուսումնառությունը շարունակել է Մոսկվայի Չայկովսկ անվան կոնսերվատորիայում, այնուհետ երաժիշտները տեղափոխվել են Պորտուգալիա և բնակություն հաստատել այնտեղ։ Գյումրու Հայաստանը մեծ ոգևորությամբ էին ընդունել տրիոյի ելույթը։ Մեր համագործակցությունը Մշակույթի նախարարության հետ շարունակական է։ Այս անգամ համագործակցել ենք RPR ընկերության հետ և մեզ մոտ համերգ է ունենալու Դելալյան տրիոն, հանրահայտ, աշխարհում հայտնի տրիոն, և ասեմ, որ այն նվիրված է անկախության 25-ամյակին։ Ինչպես նկատել եք, երևի թե Գյումրու հարյուրթյաց տան տեղի ունեցող բոլոր համերգները բարձրաճաշակ են, դասական երաժշտության նմուշներ, ժողովրդական երաժշտության բարձրաճաշակ ստեղծագործություններ և այլն։ Այսինքն մենք մեր պատերի ներքո պրոպագանդում ենք միայն բարձր արվեստ։ Գեղեցիկն ու բարին կփրկեն աշխարհը, մենք դրան ենք հավատում։ Տրիոն իր գործունեության 11 տարիների ընթացքում պարբերաբար ելույթներ է ունեցել Պորտուգալիայի լավագույն Գյուլբենկյան հիմնադրամի, Սան Կարլոս օպերային թատրոնի, Բելենի մշակութային կենտրոնի, Կելուժի, Ոչ թակավորական պալատների համերգային դահլիճներում, ինչպես նաև հայտնի այլ համերգասրահներում, հանգարաններում և մշակութային կենտրոններում։ Դելալյան տրիոյի համար ավանդույթ է դարձել իր համերգային ծրագրում հայ կոմպոզիտորների ստեղծագործությունների ընդգրկումը։ Հաճախ երաժիշտները ներկայացնում են նաև հայ կոմպոզիտորների այն գործերը, որոնք առաջին անգամ են հնչում Պորտուգալիայում։ Որևէ տարբերություն չենք դրել, երևի Գյումրի թե Երևան, և պարզապես երկուսն էլ շատ կարևոր քաղաքներ են մեզ համար, և անշուշտ չենք կարող այս համերգային շրջագայությունը չանել առանց Գյումրիում ներկա լինելու, և մեր առաքինությունը միգուցե մեր նպատակն է մեր երաժշտության միջոցով մարդկանց մի քիչ ջերմություն, մի քիչ ուրախություն, մի քիչ սեր այս հրաշալի քաղաքին նվիրելու համար, ուստի մեր նպատակը հենց դա էր, այս հրաշալի քաղաքին, որը խոսում է մարդու սրտի հետ, մեր կողմից մեր նվերը բերել։ Տրիոյի անդամներն ասում են, որ հայ կոմպոզիտորների գործերի կատարումը հստակ նպատակ ունի ճանաչելի և գնահատելի դարձնել հայ դասական և ժամանակակից ստեղծագործությունները։ Սամվել Հունանյան, Արման Կասպարյան, Որակից։